4000 քառակուսի կիլոմետրի գումարվելա 8200 քառակուսի կիլոմետր եւ Արցախի հանրապետությունը դարձել է 12600 քառակուսի կիլոմետր 12600 Երեք չեմ իսօր ստորագրվել է թուղթ որով 12600-ից 10100-ը տրվում է թուրքերին Մնում է 25000 Այդ ձախ կողմում սադրանքների մի տրվեք Նման ձևի 10100 քառակուսի կիլոմետր հանձնելը անընդունելի է։ Ուզում եմ ձեզ ասել, որ այս հետքը 2 տարի առաջ երևում է։ Երբ որ հարցակվում են քաղաքական կուսակցությունների վրա, երբ որ հարցակվում են ստրատեգիկական դաշնակիցների վրա, նախկին զինվորականների վրա։ Այս տարի հոկտեմբերի 8-ին դերևս երբ որ մարտերը գնում էին Հադրութի կողմը, արդեն մշակվել էր, որ շուշին պիտի հանձնենք։ Հարավային կորպուսը բոլորովին ջարդվեց ու մարդիկ դահանջում էին։ Չնայած այնտեղ որտեղ հերոս քաջապար տղաները կանգնած էին կարող էին հակագրոհեր հետ բերել դեր թույլատրվում եւ արդեն շուշին գրավելուց նրանք գրավում էին մենք գալիս ենք հետ էին գրավում նորից գրավում էին հետ էին գրավում ու մեզ ասում էին հետ եկեք որովհետեւ հոկտեմբերի 8-ին արդեն Փաշինյանին ասվել էր որ Ալիևը ուզում է բոլոր 7 շրջանները պլյուս շուշին պլյուս ինչ կասենի գրավել բուն Լեռնային Ղարաբաղից մի բան էլ Հայաստանից Ղազախի շրջանի գյուղերը կան այն բանկար բարխուդարլի բանկայարան կան նաև հարավում Գորիսից Խափան գնացող ճանապարհը ըստ էության նախկինում կառուցված եղել Ադրբեջանի տարածքների վրա։ Դուք ես եք խոսում Մեղրի կարիդորը, չնայած Մեղրի կարիդորն ասում են ամենը ճանապարհ ենք տալիս, թույլ ենք տալիս անցնել Մեղրիով։ Առաջել դա կար։ Սա անընդունելի բան է։ Սա արվում է նրա համար, որպեսզի ունենանք զրոյական խնդիրներ իբրե Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ եւ հետո ինչ ուզենանք անենք։ Սորոսական գրանտակեր մասան այստեղ ծավալվի եւ սկսի ճակերտավոր ասած դեմոկրատիա կառուցել։ Սա սրան են մեզ տանում։ Մեզ տանում են նրան, որ հենց Ղարաբաղը մի կողմ Հայաստանը պիտի դառնա թուրքական վիլայի հետ ինչպես օրեցօր դառնում է Վրաստանը։ Հասկանում եք։ Սա հասկացեք։ Մի բան են։ Շատերն ասում են, մեր ստրատեգիկական դաշնակիցը Ռուսաստանը չօգնեց մեկ աղաչել ենք, որ սա սրոակրենք։ Որտեղ Ալիևը ասում էր լրիվ եմ ուզում վերացնեմ։ Մենք խնդրել ենք սրա համար։ Հիմա այսպիսի մարդ է, եթե մնա, Փաշինյանը մնա իշխանության, ինչ են կանելու։ Մարդ գերոշակը ոչ չեմակել։ Թողեք ազդվեք համաշխարհը։ Վստահեք, որ վաղը Երևանը չի տալու։ Ոչ մի դեպքում։ Նա պիտի հեռանա օր առաջ, ժամ առաջ, այսօր։ Կամ ինչպես պետք է մենք տանենք այն երկրի նախագահին, ասում որ ես տեղյակ չեմ, ինչի դու փալաս ես, որ դու տեղյակ չես։ Սամանադրությամբ ընկեր ջան, մարդու, մեր ձեր կյանքի, Ղարաբաղցիների, Արցախցիների կյանքի պատասխանատունի դեպ այդ մարդն է, Արմեն Սարգսյանը։ Այո, այսինքն մարդիկ այսինքն ղեկավարության ոչ կարելի ունենալ։ Այսօր մենք Նիկոլի հարցը պիտի լուծենք։ Պիտի լուծենք։ Եվ լավ կլինի քո չմանում Նիկոլ Փաշյանին հեռանա, քո չմանում ոստիկանների հարգելիներես, միացեք մեզ ձեր երեխեքի համար։ Այն տարածքը, որ մեզ տվել են, մենք այդտեղ չենք կարող վերարտադրվել։ Այն տարածքը, որ մեզ թողել են, քիչ է գոյատևելու համար։ Դրանք մեր տարածքներն են։ Ազգը ձևավորվում է որոշակի տարածքի վրա, հասկանում եք, ազգը հենց այնպես չի ձևավորվում։ Ազգը չի կարող մի հատ փողոցի վրա յոլա գնալ։ Ձեզանից շատ բան է կախված այսօր։ Այսօր դուք պատմություն եք կերտում։ Հիշեք այսօրը։ Հիշեք, որ ամեն ինչ փոխվելու է։ Ես չգիտեմ, ինչքան կարող ենք եթե բերել, բայց մի զգալի չափով ամեն ինչ ենք բերել ու զգալի ճշտող մեծ ամացությամբ ես վստահ եմ։ Իմ փորձը դա է ասում։ Չկրկեք, չկրկեք։ Այսօր կփորձեն իրենք չպետք է հասցնեն ձերբակալել։ Ես գիտեմ, որ հիմա դուրս են գալու կանգնած են, որ մեզ ձերբակալեն։ Չկրկեք, ինչ էլ որ լինի, չկրկեք։ Դուք եք որոշելու ձեռներիցդ բաշխ թողնեք։ Միա ստահակի հետ գործունեք։ Ստահակ, իսկական ստահակ։ Եկավ բոլորին ասեց, բան է, կաշառակ երեքես եք, մի հատ քրեական գործ չկարողացավ հարուցել ապացուցել։ Նա չի կարողանում պատկերացնել ազնվությունն ինչ է։ 200 միլիոն բյուջեից պարգևավճարներով քալանեց եւ այլն, ես մենք չենք կարող տանել այս բոլորը։ Այս բոլորն ալևս անցնելի է։ Չկա մի հատ բարեկամ, մի երկու բարեկամ, այն ալևս մեր բարեկամները չեն իրապաճառով։ Ինքը պիտի գնա։ Շնորհակալություն ձեզ։ Հարգելի հայրենակիցներ։ Մենք ժամանակ շատ քիչ ունենք։